Պակ Ջինն ինձ վրա է կրակել այս աղեղից։ Ես այդ օրը պարտություն կրեցի։ Ես չեմ կարող ոչ արդարանալ, ոչ էլ մենամարտի արդյունքը հերքել։ Բայց հենց ես վերականգնեմ իմ ուժերը, ես կուզենայի նրա հետ անցկացնել իսկական մենամարտ։ Ինչո՞վ ես զբաղված։ Մաքրությամբ եմ զբաղված, տիրակալ։ Զգուշացիր նրանից, ինչին դիպչում ես։ Եթե ձեռք տաս բարձր մակարդակի մոգի էներգիայով լցված զենքին, կարող ես վնասվել։ Անգամ ես գիտեմ դրա մասին, պարոն։ Բայց ինձ հետաքրքրեց, ինչու եք այն այստեղ դրել, եթե ես պարտավոր եմ մաքրել սեղանը։ Չեմ հասկանում։ Սովորաբար ես կախում եմ այն։ Ուղղակի մոռացել եմ։ Բայց դուք դեռ այնքան երիտասարդ եք, չեմ ուզում հավատալ, որ մոռացկոտ եք դառնում։ Դա տխրեցնում է։ Ես ուղղակի անհանգստանում եմ որպես Սոնրիմի անդամ։ Բա որ դուք մոռանաք ինձ վճարել, ի՞նչ կլինի այդ ժամ։ Պարոն, խնդրում եմ, առողջ եղեք։ Դուք դեռ երիտասարդ եք։ Ես ավելի ուշ կվերադառնամ, որպեսզի մաքրեմ, պարոն։ Որքան իմաստուն և համարձակ աղջիկ է։ Ինչպե՞ս են Մուդոկը և Ուկը առաջին անգամ հանդիպել։ Տեղյա՞կ ես։ Մանրամասները չգիտեմ, բայց լսել եմ Ուկը վճարել է նրա պարտքը և վերցրել Չվե Սոնրուից։ Ուրեմն գնա Չվե Սոնրու և այնտեղ հարցուփորձ արա նրա մասին։ Պարզիր նրա ծագումը և թե ով է իրականում։ Պարզապես հետաքրքիր է։